Նախ այն բոլոր ծրագրերը, որ ընթանում էին մինչև այդ և նախատեսված էին, բոլոր հաջողությամբ շարունակվեցին, ավելին նոր նախարարի օրոք որոշում կայացվեց, որ սրտամկանի ինֆարկտի ժամանակ պետական ծրագրով կատարվող ստենտավորումները, անվճար ստենտավորումները, այսուհետև ուրեմն տարվակեսից սկսեցին կատարվել տեղապած ստենտի միջոցով, և հիմա բոլոր սրտամկանի ինֆարկտով հիվաններին կատարվում է առաջնային կորոնար ստենտավորում տեղապատ ստենտի ստենտով։ Այնուհետև ծրագրվում են և արդեն դրվել են որոշակի հիմքերը նոր հետազոտությունների, այսպես սկրինինգային հետազոտությունների և նոր ծրագրերի, ավելացել են սրտաբանական ծառայությունները, որակյալ սրտաբանական ծառայությունները մայրաքաղաքում, կատարվում է որոշակի օպտիմալացում։ Մի խոսքով, սրտաբանությունը ինչպես եղել է առաջատար ճյուղերից մեկը բժշկության Հայաստանի Հանրապետությունում, այնպես էլ շարունակում է պահպանել իր դիտքերը և 18 թվականի ընթացքում։ Կան որոշակի մարզեր, որոշակի բնակավայրեր, որտեղ կա բավական բարձրակարգ սրտաբանական ծառայություն, այդ թվում նաև ինվազիվ ծառայություն, որտեղ կատարվում է ստենտավորում սուր ինֆարկտո հիվանդների բուժում, բայց ընդհանուր առմամբ մարզային բժիշկները ցավոք սրտի աշխատում են հիվանդներին շատ շուտ ուղեգրել մայրաքաղաքային բժշկական կենտրոններ, հատկապես ծանր հիվանդներին, և այդ պատճառով մասնավորապես մեր բաժանմունքում գնալով շատանում են ծանր, ինչպես սուր, այնպես էլ քրոնիկ հիվանդների քանակ։ Դա հիմնականում կատարվում է մարզային հիվանդների հաշվին, և նրանց մեծ մասը տեղ է հասնում արդեն բավական թեր բուժված, ուշացած, և այ իմ կարծիքով մեր խնդիրներից մեկը մարզային սրտաբանության բարձրացումն է, մակարդակի բարձրացումը, դա պետք է կատարվի երկու ճանապարհով՝ կադրային և գործիքային համալրության միջոցով, և կարծում եմ, որ նախարարը այդպիսի ծրագրեր ունի, և դա մոտակա տարիներին այդ խնդիրը որոշակի դրական միտում կունենա լուծման։ Մյուս խնդիրը, որ արդեն մեր առջև ծառանում է, դա նոր վիրահատությունների ներդնումն է Հայաստանում, մասնավորապես սրտի փականային վիրահատությունների ներդնումը, երբ առանց ուրեմն կրծքավանդակը բացելու, առանց սրտի կտրվածքի ներանոթային ճանապարհով պետք է ուրեմն մեզ մոտ ևս սկսել իրականացնել այդպիսի վիրահատություններ սրտի փականների փոխման պլաստիկայով։ Գիտեք, որ վերջին տարիներին սրտանոթային հիվանդություններից մահացությունը նվազել է, հոսպիտալային հիվանդանոցային մահացությունը նվազել է իհարկե պետական ծրագրերի, բայց էլի սրտանոթային հիվանդությունները մնում են առաջատարներից մեկը ընդհանուր մահացության այդ մեջ։ Եվ նոր մեթոդների, նոր ճանապարհների, նոր ուղիների ներդրումը բուժման մեջ սրտանոթային հիվանդությունների դա կբերի ավելի նվազման մահացության, ընդհանուր մահացության։